Դեռ 2017-ից մեկնարկած Հայաստանի խաղողի կենսաբազմազանության գենետիկական հետազոտությունների նպատակն է հայտնաբերել տեղացին սորտերը, նկարագրել պոտենցիալն ու պահպանել դրանք։ Հնագույն հայկական սպիտակ արենի սորտի ուսումնասիրություններով արժեքավոր բացահայտում է արվել։ Ուսումնասիրությունները գենետիկական ցույց տվեցին, որ չնայած հավաքագրված 30-ից ավելի նմուշների, որոնք հավաքել են եւ սպիտակ արենի եւ քրդի խաղող անվանումը, իրենք երկուսն էլ ունեին նույն գենետիկական պրոֆիլը։ Ավելի խոր ուսումնասիրությունների, գրական տվյալների վերլուծության, հայկական ու ռուսական ամպելոգրաֆիաների դիտարկումների արդյունքում եկել են այն եզրահանգման, որ քրդի խաղող անունով հայտնի սորտը նույն սպիտակ արենին է, որը հազվագյուտ հանդիպող է, աճում է Վայոց ձորում։ Մակրասորտ այգիներ չկան, նմուշները հավաքագրել են խաղողագործներից ու մշակությունից դուրս մնացած այգիներից։ Գուցե մի օր իսկապես հայտնաբերենք քրդի խաղողը, բայց բոլոր գիտական տվյալները մեզ թույլ են տալիս եզրակացնել, որ դա այդ սորտի սխալ նույնականացման արդյունք եղել, որ տարիների ընթացքում copy-paste սկզբունքով ինֆորմացիան գեներացվել ու հասել է մեզ։ Զարույն Մուրադյանը վստահեցնում է, տեղացին խաղողի սորտերով հայկական գինիները տարեցտարի մեծ պահանջարկ են վայելու միջազգային շուկայում, ավելին արենին ու ոսկեհատը դարձել են մեր երկրի այցեքարտը։ Չափազանց կարևոր է մեզ համար, քանի որ վերջին տարիներին է գինեգործությունը զարգացում ապրում և շատ սորտեր դեռ ուսումնասիրված չեն, և եթե յուրաքանչյուր տարի մենք ունենանք նոր սորտերով պատրաստված գինիներ, կարծում եմ, որ մի քանի տարի հետո մենք ճանաչված կլինենք մեր սորտերով։ Գինեգործների սպիտակ արենու մշակության առանձնահատկություններն ու արտադրական պոտենցիալը ներկայացնելու նախաձեռնությունը Մառան ընկերությանն է։ Ֆրունզ Հարությունյանի խոսքով սպիտակ արենին արժեքավոր գինեմեծ սորտ է, այն աչքի ընկնում բացառիկ համաօտային հատկանիշներով։ Մենք հիմա կարելի է ասել, որ շարժում ենք շատ դասական եղանակով, սորտի հանրահռչակման դասական եղանակով։ Առաջինը փորձնական խմբականակով գինու պատրաստումն է, երկրորդը փորձնական արտադրական քանակության պատրաստումն է, արդեն այս տարի է արեցինքը, որը որ վաճառքի է լինելու, և արդեն հաջորդը կլինի տնկարկների մակերեսի մեծացումը։ Քննարկման ավարտին գինեգործներն ու սոմելիենները համտեսեցին ընկերության սպիտակ արենի սորտից պատրաստած գինիները։ Ծաղկանուշ Միրզյան, Էդգար Դավթյան, Լուրեր։